Այդ ժամանակ քաղաքացիական պայմանը գիր կուսակցությունը ընդհանրապես գոյություն չուներ անգամ մարդկանց մտքերում։ Բայց մի հարցը Նիկոլ Փաշինյանի ելույթը լսել եք, երբ որ ասում է որ պետք է գործողները լիզայն չգիտեմ ինչ-որ ինչ տարապողականը վերակատարեն։ Դա ո՞նց է գնալու, թե նախին թիմի ղեկավարի նման պրոբլեմ ելույթը այդ վարապաշարում եք, դուք որ դառնաք օրինակ իշխանություն, գոնե քաղաքական իշխանություն։ Չեմ լսել ելույթը, բայց ընդհանրապես կարծում եմ, որ բոլոր քաղաքական գործիչները պետք է մնան կորեկտության սահմաններում առանց անկախ իրենց դիրքից։ Ես միշտ իմ կարծիքը արտահայտել եմ ուշադիր չեք եղել։ Պարոն, եթե ձեր հարցելու շանսերը բարձր է գնահատվում, որ դուք իր աչքերի մեջ չեք նայել, խնդիրները իրան անձամբ չեք ասել, երբ որ դուրս եք դեսել։ Ինչու անձամբ չեք նայել, չեք ասել իրան։ Չէ, ոնց որ մաքուր է ճանապարհը, առանց զոհերի կգնանք։ Ես ուղղակի ուզում եմ նաև հասցնեմ մյուս գործերից, բայց հա ինչու անձամբ չեք ասել։ Այդ մասին ես անդրադարձել եմ նույն ազատության եթերում, նայելով աչքերին ասել եմ այդ ամենի մասին, մասնավորապես ասել եմ, որ ինձ համար շատ զարմանալի է եւ ինչ որտեղ նաև անընդունելի է, որ հեղափոխական թիմի անդամները մյուս օրվանից սկսում են ստանալ ահռելի մեծ պարգեվաճառներ, որոնք կազմում են 1.5 միլիոն դրամ ընդհանուր առմամբ, հա, այդ նաև աշխատավարձ է պարգեվաճառների հետ միասին։ Այն դեպքում, երբ որ մենք 2018 թվականին հայտարարում ենք, որ առաջինի ժողովրդի վիճակը պետք է բարելավի, մեկ էլ չգիտես ոնց մյուս օրվանից բարելավում է հենց հեղափոխականների իրավիճակը, բայց ժողովրդի վիճակը դեռ նույնն է մնացել, ընդ որում ես չէի ասում, որ նույնը տեխնոկրատների կամ մասնագետների մասին, որովհետև այո, իրենք մասնագետն են եւ պետք է ստանան, բայց իմ զարմանքը հենց հեղափոխական թիմի մասնակիցների մասին էր, ընդ որում, որ այդ որոշման մասին, դա եթե քիչ է գախնի որոշում էր, եւ այդ որոշման մասին ես անձամբ առաջին անգամ լսեցի հերոստացույցից եւ ուղղակի շատ զարմացած էի։ Քաղաքապետ եք, ինչ զանգեր եք ստացել, պարոն Մարուկյան։ Ձերը թողնենք, էլի։ Երբ քաղաքապետ եք եղել, ինչ զանգեր եք ստացել, պարոն Մարուկյան, որովհետեւ ձեր հերացման տեքստի ժամանակ դուք նշում էիք, որ ձեզ զանգեր են հնչեցվել լավ տարածքում, լավ տեղ։ Հարցը չլսեցի, էլի, կներեք։ Ձեր քաղաքապետ լինելու ժամանակ ինչ զանգեր են ձեզ ինչ խնդրակներով, դու նշում էիք, որ այնտեղ իշխանական ուժից։ Իմ կողմից արձանագրվել է, որ ընդհանուր առմամբ զանգել է եւ թեկուզ ինչ որ մի բանի մասին հարցնել է այդ երանգներով, ինձ համար սկզբունքներից այն կողմ է եւ ես այդ ամենը կանխել եմ եւ կասեցրել եմ։ Ոչ, ոչ, այդպես դատախազություն ոնց կար, այդպես էլ ասել եմ։ Պարոն Մարության, եթե դուք ձեր հաղթելու շանսերը բարձր եք գնահատում եւ մյուս կողմից էլ կա հստակ խոսում եք հայրենասիրության մասին, բանակի մասին։ Այո։ Այո, մշտապես այդ հարցը արդեն ես երևի 10-նյակ անգամ եմ, 10-նյակ, այո, 10-նյակ, 10 անգամ, ես ունեմ, սա վերջին անգամ անդրադառնում, ես ունեմ 4 երեխա, 3-ը ծնվել են Մարգարյան հիվանդանոցում, 4 բուժումը եւ ընթացքը, 4-ը չէ, առաջին երեխաս դա, ամբողջ բուժումը եւ ընթացքը ստացել է Մարգարյան հիվանդանոցում, ուղղակի տեխնիկական պատճառներով ծննդաբերությունը տեղի ունեցել Չեխիայում։ Այսքանը, եւ իրենք ստացել են, ինչպես բոլորը գիտեն, նորություն չեմ ասի, որ ծնվել են բոլորը, որ դերասնու պատմությունը երբ լճակ դեսում չեմ ասում, ասում 4-ից 3-ը ծնվել են Մարգարյան հիվանդանոցում, 4-ը ստացել է, դա ավտոմատ կերպով, որովհետև ստացել են Չեխիայի հանրապետ, որովհետև մայրը իրենց մայրը չեխ է եւ ստացել են, բայց դե դրամ ասում ստացել է Չեխիայի հանրապետության մայրը եւ Չէ, միապես դուք ասեցիք այդ որ ասում են հայրենասիրություն, բան չեք ուզում միջոց լսել, բայց եկեք խոսենք տեխնացուների մասին, հա, տեխնացուն ես եմ, չէ, ես
ծառայելեմ Հայաստանի Հանրապետության բանակում։ Բայց ունենք հետաքրքիր այդ տեխնատուներից, մասնավորապես ունենք իշխանական տեխնատուն, այլ չեմ ասում ամբողջ իշխանության վերնախավը, դրանպես մասնակցել են, ծառայել են Հայաստանի Հանրապետության բանակում։ Գիտեն, գիտեն դա ինչա, թե չգիտեն։ Եվ եթե չեն ծառայել, այդ ինչի չեն ծառայել, որովհետև Աստված ոչինչ, առողջության հետ խնդիրներ ունեն, բայց նայում ենք լավ էլ առույգ թրվռում են կներեք, էլի։ Պարոն Մարության, դուք ձեր շանսերը հաղթելու բավականին բարձր գնահատեցիք, բայց մյուս կողմից, եթե մասնակցությունը քաղաքացիների ընտրողները այսքան ցածր է, հաղթանակ արձանագրելու դեպքում այդ պարագային արդյոք լեգիտիմության խնդիր չեն ունենալու։ Դուք վարչական ես նաև իմ եզրափակիչ ելույթում ասել եմ, որ մասնակցությունը ցածր լինելու դեպքում վարչական ռեսուրսը իշխանության շատ է օգտագործվելու եւ օբյեկտիվ պատկեր կարող է չստանանք։ Այդ առումով եւս մեկ անգամ ուզում եմ խնդրել եւ հորդորել մեր Երևանցին, անպայման գնացեք եւ կատարեք ձեր ընտրությունը, սա շատ կարեւոր է մեր քաղաքի համար, բոլորիս համար։ Շնորհակալություն։ Ինչ զղջում, որ ժողովրդին Սևելի հոսպիտալի բաժանեցի։ Դրա մասին 100 անգամ պատասխան, ժողովրդին երբեք չեմ բաժանել, միայն քաղաքական ուժերն եմ բաժանել։ Այո, այդպիսի քաղաքական ուժեր կան եւ այսօր։ Սկոպես ավանդական աշխատակների հայտնի ելույթը ձեր։ Այո, ասացի։ Ես նոր պատասխանեցի, ուշադրիչ ջանս։ Ուժերը